Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, ներկայացնում եմ օրենքի նախագիծը։ Մինչ այս պահը մեր մոտ Հայաստանի Հանրապետությունում տոների եւ հիշատակի օրերի մասին օրենքային տեսքով էր, որը պատշաճ չէ իրեն հարգող պետությանը, փորձել եմ կարգավորել այդ խառնաշփոթ իրավիճակը, կարգի բերել, միաժամանակ ներկայացրել եմ նաև մի քանի առաջարկներ, որոնք նորություն են եւ նաեւ նշեմ, որ առաջինից երկրորդ ընթերցումների ժամանակ կառավարության հետ ձեռք բերված պայմանավորվածություններով կլինեն մի շարք շտկումներ այս տեսքից, քննարկումները կշարունակվեն կառավարության հետ եւ կգանք ընդհանուր հայտարարի։ Այս պահին փոփոխությունների հետ կապված նշեմ, որ օրինակ փոփոխություններում առաջարկել եմ, որ ես ուշად խնդրում եմ նաև, որ մեր կինո աշխարհի ներկայացուցիչները եւս այս հարցում միջև երկրորդ ընթերցում իրենց կարծիքը ներկայացնեն։ Մինչ այժմ օրենքում նշված է, որ կինոյի օրը նշվում է ապրիլի 16-ին, ես առաջարկում եմ նշենք 13-ին այն պատճառով, որ օրը ընտրված է Նամուս ֆիլմի առաջին ցուցադրման Խնդրում եմ լրությունը ապահովել։ Շատ եք խանգարում։ Ներողություն, կինո աշխարհի օրը նշվում էր ապրիլի 16-ին, որ Նամուսը իբր ցուցադրվել է ապրիլի 16-ին, բայց իրականում ցուցադրվել է ապրիլի 13-ին եւ առաջարկում եմ ճիշտ օրը նշել։ Նաեւ այստեղ մի առաջարկ կա կառավարության կողմից, առաջարկում են քաղաքացու օրը կոնկրետ օր նշել, որովհետեւ անդադար համընկնում է ապրիլի 24-ի եւ մայիսի 1-ի հետ եւ այդ խնդիրը առաջանալու պատճառով ես խնդրում եմ ձեր կարծիքը եւս մինչև երկրորդ ընթերցում հստակ օր նշանակենք, որ այս խնդրից չբախվենք, օրինակ մյուսը համընկնում է ապրիլի 24-ի հետ։ Նման խնդիր կա։ Ես խնդրում եմ ձեր հետո առաջարկել եմ, ես արագ ասեմ, որ շատ ժամանակը քիչ է, այդպես մանրամասնորեն չեմ կարող ներկայացնել, առաջարկում եմ օգոստոսի 11-ին մենք նշենք Նավասարդի օրը, բայց ոչ որպես հանգստյան օր, այլ նաև կլինի աշխատանքային օր, բայց այդ օրը մենք պարտադիր պետք է ունենանք մեր տոնացույցում, որովհետև ունենալ նման հին տոն, որը գալիս է հազարամյակներից եւ չընդգրկել պետական տոնացույցում, այն էլ օգոստոսի 11-ին մի քիչ կարծում եմ ճիշտ չլինի։ Առաջարկում եմ նաեւ տոնացույցում հստակ սահմանել օրեր մեր մարզերի եւ Երևանի տոները նշելու համար, ինչու որ ոչ թե այդ կոնկրետ այդ մարզում նշենք մենք տոները, օրինակ Վայոց ձորում կամ Սյունիքում, այլ Սյունիքի օրը նշվի ամբողջ հանրապետությունում, նույնը մյուս բոլոր մարզերում, որովհետև մենք իրականում խնդիր ունենք, մենք եթե ավելի անկեղծ լինենք, մի մարզը մյուսին չի ճանաչում։ Մի մարզում ծնված երեխան, եթե սոցիոլոգիական հարցումներ անենք, կպարզվի, որ օրինակ Վայոց ձորում ծնված երեխաների կամ մարդկանց 80-90%-ը չեն եղել օրինակ Շիրակի մարզում, Լոռու մարզում, ու այդպես մի ամբողջ կյանք են ապրում, չիմանալով հայը իրականում ով է։ Ես դրա համար, որ մեր պետության կայացման համար շատ կարևոր է, որ մենք ունենանք այս տոները եւ ճիշտ ձևով նշենք, որովհետեւ իմաստը հենց այդ է, որ մենք բոլորս սկսենք իրար ճանաչել, որովհետեւ մինչեւ հիմա մենք իրար չենք ճանաչում։ Եվ մի քանի առաջարկներ էլ կան, օրինակ առաջարկում եմ մեռելոց օրերը նորից տոնացույցում նշել, որովհետև եթե տոնացույցում նշեք, չնշեք, միևնույն այդ օրերը նշվում է եւ խառնաշփոթ է լինում, եւ ես պետք է կարգավորենք նաեւ միջև երկրորդ ընթերցում, թե դա կլինի ոչ աշխատանքային օր, թե աշխատանքային օր, եթե ոչ աշխատանքային օր, ապա բոլոր նրանք, ովքեր ցանկություն ունեն այդ օրը լինել
իրենց հարազատի շիրիմների մոտ պետք է լինեն, որովհետև հակառակ դեպքում կրկին խառնաշփոթ է եւ ժամանակ ավարտվեց, բայց արագ ասեմ նաեւ որ միջև երկրորդ ընթերցում ես ուզում եմ մեր կառավարության ներկայացուցիչների հետ ձեր հետ նաեւ մի այսպիսի հարց քննարկեմ, այս ընթացքում մեր հայրենակիցներից ստացանք, ասում են եթե գնում ենք դեպի առաջ, դեպի քաղաքակրթություն, ապա քաղաքակիրթ երկրներում այսպիսի օրենք կա, որ յուրաքանչյուր այդ երկրի քաղաքացի իր գործատուին դիմում է տարվա սկզբում կամ տարվա վերջում նշելով այն մեկ հանգստյան օրը, որը ինքը ուզում է վերցնել տարվա ընթացքում, դա կլինի իր երեխայի կամ իր ծննդյան օրը, այսքանը առայժմ։ Շնորհակալություն, հարցեր ուղղելու համար պարոն Նազարյանին գրանցում։ Էրիկնաս Տիգրանյան, համեցեք։ Շնորհակալություն պարոն Նազարյան այս նախագծի համար, որովհետև բավականին հստակեցումներ ամցնում, նաև քաղաքացիների օրը նշելու հետ կապված ձեր դիտարկումն է ընդունելի, որովհետև ամեն անգամ կամ ապրիլ 24-ից ենք փորձում խուսափել կամ մայիս 1-ի հետ համընկնում է լինում։ Ես այստեղ նայում եմ, որ ավելի շատ ինքը իրավական տեխնիկայի առումով շատ ավելի ճշգրիտ է կազմված եւ գրագետ նախագիծը, բայց տոնացույցում ըստ էության մենք հիշատակի նոր օր կամ նոր տոն օրեր չենք ավելացնում, բացի մեկ օր տեսա, որ դուք ավելացրել եք տոնացույցում, այսինքն մեր ձեր հիմնական նպատակը այս նախագծով սահմանների հստակություն մտցնելն է օրերի ճշգրտելը, բայց ոչ նոր տոնական օրեր սահմանելը, բացի օգոստոսի 11-ից, որը նշվի, բայց ոչ աշխատանքային։ Արդյոք ես միայն օգոստոսի 11-ը ճիշտ ֆիքսեցի, թե էլի ունենք ավելացած տոն օրեր, որը վրիպեցի, շնորհակալ եմ։ Շնորհակալություն հարցի համար, ոչ, ես հիմնական նպատակը հենց եղա, որովհետև իրականում խառնաշփոթ իրավիճակ էր տոնացույցում, ասենք եւ ժամանակագրական առումով էր խառնաշփոթ եւ տոների տրամաբանության առումով, օրինակ հիմա կարող է շփոթվեն, բայց մոտավոր այսպիսի վիճակ էր, որ բանակի տոնի ներքևի ենթակետերում ինչ-որ այլ տոներ էին ենթակետերով մցված, նույնը կանանց տոնը նորից ենթակետերով այլ տոներ էր, եւ այս ժամանակագրությունն եմ կարգավորել եւ այո, ավելացրել եմ միայն նավասարդը, որը մենք կարծում եմ պարտավոր ենք նշել եւ ես նշել եմ, որ այն պետք է ծառայի որպես էլի մեր ազգը միավորող գործում, որովհետև ես անդադես կրկնում եմ, իրականում մեզ թվում է, որ մենք ինչ ունենք միավորելու կամ իրար ճանաչելու, բայց ես ձեզ ասեմ, որ 1000 տարի պետություն չունենալ եւ ապրել կայսրություններում, դերել է նրան, որ մեզ չենք ճանաչում, մենք հատվածական ենք դարձել։ Արձագանք, համեցեք։ Շնորհակալ եմ պարզաբանման համար, այս քաղաքացու օրվա հետ կապված նախագծի 10-րդ հոդվածի վերաբերյալ Եթե նախագիծը անհետաձգելի ռեժիմով չէ, սովորական ռեժիմով է, եթե դեմ չեք, ես մի գրավոր ձևակերպում ուղարկեմ ձեզ, որպես հեղինակ ձևակերպեք, ուղղակի շատ ավելի պարզ սահմանում կտանք, առանց մայիսի 1 նշելու, որ եթե քաղաքացու օրը համընկնում է սույն օրենքով նախատեսված տոնական կամ հիշատակի այլ օրերի հետ, ապա նշվում է այսինչ օրը։ Այդ ձևակերպումը ինքը ավելի հստակություն կմտցնի, որը մենք ուզում ենք անել դեռ նախագծի ընդունման ժամանակ, բայց այդպես էլ չհասցրեցինք եւ ընդունվեց այս տեքստով, զուտ խմբագրական այդ ձևակերպումը ես կուղարկեմ ձեզ։ Հա, շնորհակալություն, տեսեք դուք ոնց հարմար գտնում եք, ես կուզեի, որ ընդհանուր հայտարարի կանք հստակ լինի, որ հետագայում այս միջամտության էլ կարիք չլինի, որովհետև ես փորձել եմ այնպես անել, որ առաջիկայում մենք այս տոնացույցում շատ փոփոխություններ չանենք, ես մոռացա նաև մի կետի մասին ասել, որ կառավարության հետ այստեղ անհամաձայնություն կա, կուզեի նաև դուք էլ ձեր կարծիքը ասեք, ես ուղղակի առաջարկում եմ, որ մենք վերացնենք աշխատանքային օրը
շաբաթ եւ կիրակի օրեր սահմանելը պրակտիկա։ Այսինքն, եթե այս կամ օրինակ, եթե Հայաստանի հավաքականը դառնում է ֆուտբոլի աշխարհի չեմպիոն, այդ հաջորդ օրը հռչակվում է ոչ աշխատանքային օր, դա հետո չնշեն, բայց փոխարենը աշխատելու եք հաջորդ շաբաթ օրը։ Դա առաջացնում է խառնաշփոթ, իրականում որևէ մեկը այդ օրը ոչ դասի է գնում, ոչ աշխատում է, ուղղակի մենք մեզ խաբում ենք։ Ես առաջարկում եմ մանավանդ որ մենք խնդիր ենք դրել տուրիզմ զարգացնող երկիր դառնանք, այդ պետքա վերացնենք մենք այդ պրակտիկան շաբաթը կամ կիրակի օրը աշխատանքային օր դարձնել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցերն ավարտվեցին։